Մոտ 1 տասնյակ անց է բացվել Կարմիր շուկայի բնակչի տան պատերին ապակիների վրա 5 շաբթի ադրբեջանցիների կրակոցներից։ Տանտերը Վագիֆ Շահնազարյանը աշխատանքից վերադառնալուց հետո է իմացել, որ կրակոցներից ամենաշատը իր տունն է տուժել։ Պատրոնը տեղը վերկլուչ, բայց մնա պատրոնը ծուսին անցած տեղի անցած։ Ըմը վեր դուրը բացանում է սվաղ այն իրաց գացան վեր ինչ վեր տաններ կա պատրոնն եկած։ Հա, երկրորդ գնդակ ուրեմն էստեղ կպալա։ Հետո մանանք եկավ տեսալանը պենին գազին պենին տական գաց։ 7.62 մմ տրամաչափի գնդակներ են հայտնաբերել իրավապահները Կարմիր շուկայի բնակչի տանը։ Հարևանի տան պատերը խնայել են ադրբեջանական գնդակները, բայց կրակոցների ձայները լսել են տան բնակիչները։ Չեսա մեր տունը, ընդեղ էլ ասում է հարսն ատանը, ես էլ իմ այլ օրենքալ օրենքում, ասում ընդեղ էլ ձայներ եկած արերը որա բայն։ Թշնամու ակտիվացումը սահմանին գյուղի վերջին օրերի հիմնական խոսակցության թեման է դարձել, հատկապես այն մարդկանց համար, որոնք վերջին 44-օրյա պատերազմում տուն են կորցրել ու չեն ուզում էլի կորցնել։ Կարմիր շուկայից դուրս գալու մասին չեն մտածում։ Տոնն է պատերազմի հետևանքով արվելը, վարձավքի են մուկստեղ կողքի տանը։ Մուկ շուշուվ ատեղա հանված ենք, բնիկ Կարմիր շուկայից չումիս։ Ընտանիքս ես եմ կուճիր տղաս, ամուսին սերազոված, տղա սերազոված, լավորպես տեղահանված են ընգստղ։ Գյուղի տղամարդիկ էլ վստահեցնում են, անգամ եթե թշնամու աչքը հիմա էլ իրենց գյուղի վրա է, իրենք մնալու են, որ պայքար են։ Դե մեկա, պիտի գանք մնակ մեր տանա էլ, վախելը բանա, սաղ պիտի մորանանք, մնակ մեր տաները մա։ Լիլիթ Սարգսյան, Արարատ Գրիգորյան, Հայլուր։